Հովանաստումանյանի անվան գրադարանին 4200 կտոր գիրք է նվիրել Գազպրոմ Արմենիան։ Մանկական ու գեղարվեստական գրքերի մի մասն ընկերության աշխատակիցները գնել են, մյուսներն են անձնական գրադարանի ցենտրամադրել։ Ակցիային մասնակցել են հանրապետությունում գործող գազաֆիկացման և գազամատակարարման բոլոր մասնաճյուղերը։ Ընկերությունն առաջին անգամ է գրքեր նվիրում, սակայն ակցիան շարունակական է լինելու։ Թումանյանի անվան մանկական գրադարանը բավական հարուստ է, 27000 կտոր գիրք ունի 2015 թվականին, դրանցից 700-ից 800 ընթերցող է օգտվել։ Նպատակը մեկն է, փորձել վերականգնել գիրք կարդալու և ընթերցելու մեր բարի ավանդույթները։ Իմ կարծիքով ուղղակի երեխաները գրքերը կարդալով, ընթերցելով կզգան և կհասկանան գրքի կարևորությունը ամբողջ կյանքում։ Ցանկանում եմ, որ այսպիսի համագործակցությունները շարունակական լինեն, քանի որ մեր ապագան կաշտածող երեխա։ Ես ընտրել եմ Վախթանգ Անանյանի հետևյալ գիրքը և անպայման հուսով եմ, որ գալու եմ վերցնելու կարդալու։ Վահան Տերյան եմ փնտրում, կարծեմ գտա, ես հիմա էլ տունը տանեմ։